անվտանգության եւ մաքսային հսկողության հատվածում նշվում է, որ Հայաստանի ինքնիշխանությունն ու իրավազորությունը սահմանային եւ մաքսային գործողությունների նկատմամբ բացարձակ են եւ անքննարկելի։ Ակնկալվում է, որ սահմանային եւ մաքսային բոլոր գործունեությունները կիրականացնեն սահմանային կառավարման միջազգայինորեն ճանաչված չափանիշներին համապատասխան, պահպանելով օգոստոսի 8-ի հռչակագրի սկզբունքները, հիշում եք այս սկզբունքները՝ ինքնիշխանություն, իրավազորություն, տարածքային ամբողջականություն եւ այլն, ուրեմն օգտագործելով front office, back office գործառնական մոդելը, ու շատ բառացիորեն եթե թարգմանենք այս տերմինները, front office նշանակում է առաջնային, ուրեմն գրասենյակ կամ առջևի գրասենյակ կամ ընդունարան ուղղակի, իսկ back office-ը արդեն, այսպես ասած, վարագույրների հետևում գործող հետևի, հա, գրասենյակն է։ Մենք front office, back office միջազգայինորեն ընդունված եւ լայնորեն կիրառվող տերմիններ են, մենք կօգտագործենք դրանք, ինչպես եւ հետայսու եւս, ուրեմն մի անգամ փաստաթուղթը որոշակի սահմանում է տալիս, այնուհետեւ մեր հայերեն թարգմանության մեջ եւս այդ եզրույթներն ենք օգտագործում։ Ուրեմն front office շատ կարևոր է։ Նախատեսվում է, որ Trip զարգացման ընկերության հետ պայմանագիր կնքած մասնավոր օպերատորները, հա, front office ֆունկցիան, այս ծառայությունը կարող են մատուցել մասնավոր օպերատոր հանդիսացող ընկերություններ, ով ընտրվելու է Trip զարգացման ընկերության կողմից, որտեղ, հիշում եք, Հայաստանը ունի իր բաժինը եւ իրեն համար զգայուն հարցերում, այսպես ասած, վետո իրավունք կամ անհրաժեշտություն կա ստանալ Հայաստանի համաձայնությունը։ Եվ ահա, ուրեմն Trip զարգացման հետ ընկերության հետ պայմանագիր կնքած մասնավոր օպերատորները կմատուցեն հաճախորդների առերես սպասարկման front office-ում, հա, ներքոնշյալ ծառայություններ, օրինակ, փաստաթղթերի նախնական հավաքագրում, տեղեկատվության եւ ուղեցույցների տրամադրում, առևտրի հետ տարածման վճարների հավաքագրում եւ ուրեմն վճարումների մշակում։ Ընդ որում առանձին նշվում է, որ հարկերը Հայաստանի Հանրապետության, մաքսային տուրքերը, պարտադիր վճարները ուղղակիորեն հենց այդ փուլում միանգամից գանձվում են պետական բյուջե, Հայաստանի Հանրապետության պետական բյուջե, համաձայն գործող օրենսդրության եւ հարկաբյուջետային ընթացակարգերի։ Նաև վարչական աջակցություն են ցուցաբերում front office-ում մարդկանց, հիմա back office-ը, որ back office-ը դրանք ՀՀ պետական մարմիններն են արդեն ուղղակիորեն։ Ուրեմն ՀՀ մաքսային եւ սահմանային պաշտոնյաները իրացնում են բոլոր ինքնիշխան իրավասությունները համաձայն ՀՀ ներքին օրենսդրության, միջազգային համաձայնագրի։ Այսինքն, եթե վերևում դեռ ինչ-որ 1, 2, 3, 4 անգամ բավարար չէր սա նշելը, այստեղ եւս նշվում է, որ ՀՀ մաքսային եւ սահմանային պաշտոնյաները իրացնում են բոլոր ինքնիշխան իրավասությունները, ինչպես որ դրանք սահմանում է ՀՀ օրենսդրությունը։ Այդ թվում մաքսային վերջնական որոշումներ, ձևակերպումներ, անվտանգության ստուգում եւ իրականացում, եթե դրա անհրաժեշտությունը առաջանա, միգրացիոն վերահսկողություն, իրավապահ գործողություններ, եթե դրա անհրաժեշտությունը առաջանա, թույլտվություններ եւ հաստատումներ, զննում եւ ստուգում, այս ամբողջը կարող է իրականացվել միմիայն ՀՀ, ուրեմն իրավասու մարմինների ներկայացուցիչների կողմից։ Ընդ որում, նորից մի առանձին ենթավերնագրով սահմանում ենք, որ front office-ի օպերատորները աջակցում են, նրանք որոշումներ չեն կայացնում։ Այսինքն մասնավոր երրորդ ընկերություն, ում մենք Trip ընկերությունը կվարձի, խնդրելով ուղեցույցներ, տեղեկատվություն տրամադրել, վարչական աջակցություն տրամադրել, ուրեմն սահմանը հատող բեռների եւ ուղևորների համար, նրանք աջակցում են, նրանք չեն որոշում։ Այդպես է գրված այս փաստաթղթում։ Հայաստանի պաշտոնյաները ֆիզիկական ներկայություն են պահպանում Հայաստանի սահմանային եւ մաքսային բոլոր հաստատություններում, հիշում եք, կրկին ասում են, չի լինելու սահմանապահ եւ այլն։ Եվ ինքնիշխան գործառույթների որևէ արտապատվիրակում չի իրականացվում։ Սա ես կրկին մեջբերում եմ ուղիղ համաձայնեցված եւ հրապարակված փաստաթղթից, իմ մեկնաբանությունը չի։ Ուրեմն կրկին front office-ի օպերատորները աջակցում են, նրանք չեն որոշում։ Հայաստանի պաշտոնյաները ֆիզիկապես ներկա են Հայաստանի սահմանային մաքսային բոլոր հաստատություններում, ինքնիշխան գործառույթների որևէ արտապատվիրակում չի իրականացվում։